Ой, чорна, яси чорна, чорнява, як циганка. Чом си полюбила чорнявого Іванка. Чом си полюбила чорнявого Іванка. Այսօր պիտի խոստովանությունանեմ։ Իրականում ես էլ եմ կիսով չափ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ։ Մալենկո ազգանունս հուշում է ուկրաինական արմատներից մասին, իսկ էթնոգույներ հաղորդաշարի այս թողարկումը Հայաստանում ուկրաինական համայնքի մասին է։ Հայաստանի տարածքում ուկրաինական համայնքի ձևավորման պատմությունը 19-րդ դարի կեսերից է սկիզբ առնում։ 1858 թվականի գարնանը ուկրաինական 26 ընտանիք Լոռու մարզ տեղափոխվեց։ Հին Բերդի մոտակայքում նրանց բնակության համար անհրաժեշտ հողատարածք հատկացվեց։ Այդպես հիմնվեց Նիկոլայևկա գյուղը, որը 1991 թվականից կոչվում է Ամրագից։ Վերաբնակության երկրորդ ալիքը խորհրդային շրջանում էր։ Հայաստանում արդյունաբերության զարգացմամբ պայմանավորված շատ ուկրաինացի ինժեներներ, գիտնականներ, բանվորներ գործուղվեցին Հայաստան։ Այսօր ուկրաինացիները մեր երկրում ապրում են հիմնականում տարբեր քաղաքներում՝ Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Հրազդանում, Աբովյանում, Դիլիջանում։ Այս ալբոմում իմ մեծ ընտանիքի պատմությունն է։ Ահա մեծ պապիկս, Մալենկո Սիմյոն Կոնստանտինովիչը, որը ծնվել է Ուկրաինայի Զապարոժիե մարզի Մելիտոպել շրջանում։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին ծանր վիրավորում ստանալուց հետո 1943 թվականին այլ վիրավորների հետ հայտնվում է Անդերկովկասում, ավելի կոնկրետ Հայաստանում, Դիլիջանի զինվորական հոսպիտալում։ Վիրավորումը ծանր էր, բժիշկներն ապրելու հույս չէին տալիս, եթե չլիներ երիտասարդ հայ բուժքույրը, Սիրանուշ Մարկոսյանը։ Եթե Սիմյոնն ու Սիրանուշը չհանդիպեին, դժվար թե Մալենկոների պատմությունը Հայաստանում երկրորդ կյանք ստանար։ Երիտասարդ հայ բուժքույրը բարի բուն իմաստով փրկեց զինվորի կյանքը, եւ ինչ էր մնում Սիմյոն Կոնստանտինովիչին, նա ամուսնության առաջարկ արեց երիտասարդ հայ աղջկան։ Այսպես ստեղծվեց Սիմյոն Մալենկոյի եւ Սիրանուշ Մարկոսյանի ընտանիքը։ Ծնվեց պապիկս Սերգեյ Մալենկոն, եղբայրը Նիկոլայը եւ քույրը Անահիտը։ Սկսվեց Մալենկոների գերդաստանի հայաստանյան պատմությունը։ Իսկ ես այսօր մի քիչ հուզված եմ։ Կարևոր օր է ինձ համար, գնում եմ հաղորդակցվելու իմ ուկրաինական արմատներին։ Յուրաքանչյուր ժողովրդի տարած տարբերվում է գույնով, հարդարանքով, զարդարանքով, նախշերով։ Համայնքի աղջիկներն ու կանայք հատուկ այդ առիթով են այսօր հավաքվել՝ վիշիվանկա ասեղնագործելու։ Տիկինի Վետա, բարև ձեզ, լսել եմ ոսկե ձեռքեր ունեք, վիշիվանկայի իսկական վարպետ եք, խնդրում եմ ինձ էլ սովորեցրեք, հուսամ իմ ուկրաինական արմատները կօգնեն ինձ այդ հարցում։ Շնորհակալություն, ինձ շատ հաճելի է ձեզ հանդիպել, մանավանդ, որ մեր ազգանունները մի քիչ իրար նման են ուկրաին։ Ձեզ եմ շնորհակալ։ Ասեղնագործության ավանդույթը բազմադարյա պատմություն ունի։ Վիշիվանկան ուկրաինական տարազի մասն է, որը տարատեսակ ասեղնագործ նախշերով է պատված։ Այնպես որ այսօր նաև ազգային տարազին ենք ծանոթանալու։ Մենք մեր համայնքում ստեղծել ենք Կիրակնորյա դպրոց, որտեղ երեխաները, որոնք որ իրանց տատիկները, մամաները, կարողա պապիկները ուկրաինացի են եղել եւ հիմա ուզում են իրանց ավանդույթները, ինչ որ կուլտուրայի մասերը ընդօրինակ են եւ հիմա
զբաղվեն այդ հետաքրքիր բաներով, լեզու են սովորում, երգեր են սովորում, մենք ունենք շատ լավ խոր, ուկրաինական, շատ լավ են երգում կանայք։ Եվ հիմա որոշել ենք նույնիսկ ձերքի աշխատանքներով զբաղվենք, թող երեխաները իմանան համ իրանց ավանդույթները պապենական, համ հմտությունները, համ ձևը, համ շնորհքը, ամեն ինչ։ Լուսինեն Սևանի մեր մասնաճյուղի ղեկավարն է, ունեն իրանց դպրոցը, երեխաները հեսա եկել են և ուզում են սովորեն ասեղնագործությունը, հա։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ ծանոթության համար։ Եվ մինչ վիշվանկային անցնելը, տիկին Իվետա, Լուսինե, կխնդրեմ պատմեք ձեր ուկրաինական արմատների մասին։ Իմ ուկրաինական արմատները եղել են Խարկովից, հայրիկը, իր ամբողջ ցեղը, ուկրաինացի են եղել, մինչև ռևոլյուցիան, այն 17 թվի, եղել են ֆաբրիկանտներ, իմ պապերս, պապուս, եղբայրները։ Լուսինե, խնդրում եմ, դուք էլ պատմեք։ Ես քաղաք Սևանից եմ, մայրս, գիտենք, որ Սևանը անունը Ելենովկա էր և մասնագետները այդքան քիչ էին և բոլոր երկրներից գալիս էին մասնագետները և մայրս, որ քույրեր նրան ուղևորել էին Սևան, որպեսզի նա աշխատեր և այդտեղ ծանոթանում էր պապայիս հետ և ամուսնանում էին։ Պահպանում եք ուկրաինական սովորույթները, ավանդույթները ձեր ընտանիքում։ Այո, մենք Սևանում մեր համայքը 20 ընտանիք են, բայց էլի մեծանում է, աղջիկները ամուսնանում են, տղաները, հիմա արդեն ավելի ջայլ երեխաների հետ ենք աշխատում։ Դե խնդրում եմ ինձ էլ սովորեցրեք ասեղնագործել, ես վերջին անգամ դպրոցում եմ փորձել և ավելի վարպետանալ կցանկանայի։ Դիանա ջան, ցա քեզ վինոչիկ, որ ավելի զգաս քեզ ուկրաինական և մեր խմբում ես։ Եթե նկատել ես, շատ վշվանկեքի վրա կարմիր և սև գույնն է, կարմիրը ուրախություն է, սեր է, բաց սիրտ է, հոգի է, իսկ սևը ցավոք սրտի, ոնց ուկրաինացիների մոտ և հայերի մոտ միշտ խորհրդանշում է տխրություն։ Տիկին Իվետա ջան, ինչից ենք սկսում, ոնց ասեղնագործել։ Ասեղնագործելը գնում ես մի հատ ցուցահանդես։ Հիմա, հիմա։ Սիրահարվում ես ինչ-որ աշխատանքների վրա ու միշտ քո մոտ մի ցանկություն առաջանում, այ ես էլ ախր կարող եմ սենց անել։ Վերցրու Դիանա ջան, միան փորձիս նրա վրա։ Շնորհակալություն։ Տեսեք ճիշտ եմ անում Տիկին։ Հա, մոտավորապես։ Մի քիչ չմտանաս, ավելի լավ կստացվի։ Կարևորը սրտի հոգու ձգտումն է, որ ուզենաս ինչ-որ մի բանի։ Հիմա այստեղից Տիկին Իվետա, թերթիկների շարունակեմ, թե մեջտեղի հատվածը։ Մեջտեղի հատվածը ասենց շարունակի, մինչև երրորդ, չորրորդ ասենց գնա։ Շատ լավ։ Աղջիկներ, դուք ինչ եք ասեղնագործում։ Ես ասեղնագործում եմ թերթ, սենց ծաղկի թերթեր, թերթիկ, թերթիկներ։ Իսկ դու։ Իսկ ես արևն եմ ասեղնագործում, արևի այս զարդերի վրա ծաղիկներն եմ շարում։ Ուկրաինական համայնքում այսօր հավաքվելու առիթ կա։ 2006 թվականից մայիսի 3-րդ հինգշաբթին Ուկրաինայում Վիշիվանկայի ամենամյա տոնն է նշվում։ Ես արդեն պատրաստ եմ, իսկական ուկրաինուհու կերպարանքով եմ ներկայանալու ազգային տոնին։
Բարև ձեզ։ Ինքան ուրախ եմ քեզ տեսնելու, որովհետև վաղուց քեզ փնտրում էի, ման էի գալիս, չստացվեց, հիմա շատ ուրախ եմ, որ արի թեղավ, որ մենք հանդիպեցինք այդպիսի գեղեցիկ տեղում։ Շատ վաղուց ուզում էի քեզ հետ հանդիպեի և գիտեի, որ դու ուկրաինական արմատներ ունես, շատ գրավիչ է իմ համար, որպես ուկրաինական համայնքի նախագահի համար, ինչքան շատ գրավեմ մեր կոլեկտիվի մեջ քո՞պես գեղեցիկ աղջիկներին, այդքան էլ լավ կլնի մեզ համար և հուսով եմ, որ քեզ էլ հետաքրքիր կլնի մեր համայնքում, որտեղ մենք էլ ստեղծագործական աշխատանք ենք անում և ինձ թվում է լավ կլնի, որ դու էլ միանաս։ Արդեն հետաքրքիր է, շատ ուրախ եմ տիկին Աննա, համեցեք։ Տիկին Աննա այսօր Վիշիվանկայի տոնն է և ես էլ եմ տոնական Վիշիվանկայով եկել տոնին։ Հետաքրքիր է, ամեն տարի նշում եք և ինչ խորհուրդ ունի այն։ Գիտեք ինչ, դա արդեն վաղուց է այդ տոնը ծնվել, այդպես ասատ, բայց Վիշիվանկան շատ վաղուցվա զգեստա, տարազա, ուկրաինական, իսկ այդ տոնը սկսեցին ուսանողները, Կիևյան պետական համալսարանի ուսանողները որոշեցին այսպեսի ակցիա անել, հակել են այդ ուկրաինական զգեստը և դուրս են եկել փողոց և բոլորին ցույց էին տալիս ինչպիսի գեղեցիկ տարազ ունի այդ ազգը, բայց ինչի չի կրում սովորական կյանքում, փողոցներում, հանդիպումների ժամանակ և այլ, ու ոնց որ ժողովուրդը դա ընդունեց շատ ողջավորված և բոլորը սկսեցին ասեղնագործել, կարել այս ձևի վշիվանկեք և հակնել։ Ու այս օրվա օրոք ես ասեմ, թե շատ եմ հաճախել Ուկրաինան և ես տեսա, որ ամբողջ ազգը սկսեց այս ձևի տղամարդիկ էլ են կրում, տղամարդկանց տարազը, իսկ աղջկեքի տարազները տարբեր ձևի, շատ գեղեցիկ։ Այդ տոնը, այսինքն այդ վշիվանկեն խորթանիշա ուկրաինական ժողովրդի համար և վերհիշելը դա շատ կարևոր եղավ ժողովրդի համար և ամբողջ աշխարում նախ և առաջ սփյուրքը ուկրաինական սկսեցին կրել իրանց երկրներում, էլի ինչ-որ ակցիա են անում Ուկրաինայի աջակցության համար և հակնում են այդ գեղեցիկ զգեստը և հետո ասեմ ձեզ, որ այլ ազգերը էլի հետաքրվեցին, էլի իրանք էլ են ձեր բերում այդ գեղեցիկ զգեստը ու հակնում են, ու ուկրաինացիների հետ միասին, ինչ-որ տոներ են տոնում այդ ձևի սիրուն հակնված։ Տիկին Աննա, ինձ կպատմեք ուկրաինական համայնքի մասին։ Իհարկե կպատմեմ, ես հպարտ եմ, որ ես ղեկավարում եմ այդ համայնքը, իսկ համայնքը ստեղծվել է 1996 թվականին, և իրաշուրջը հավաքվեց այդ ազգի, ուկրաինական ազգի ներկայացուցիչները, որոնք վաղուց են ապրում Հայաստանում և կարոտում են իրանց հայրենիքին։ Եվ դա իրանց համար շատ կարևոր էր, որ այդպիսի կարույց է ստեղծվե, որտեղ որ իրանք կարող են հանդիպեն, իրար հետ ծանոթանան և իրար հետ ծանոթացան, ընկերացել են, սկսել են միասին երգել, միասին ասեղնագործել, երեխաներին լեզու ենք սովորացրել և ձգել ենք, որ իրանք հետաքրքրվեն իրանց մայրերի, հայրերի մշակույթին։ Ուկրաինացիներ կան, կամ էլ խառը ընտանիքներ կան, որ ասենք մայրը ուկրաինուհի, հայրը հայ, բայց էլի այդ ձգտումը մեկը կա։ Եվ ինչ ասեմ, ստեղծվեց անսամբլը 1997 թվականին արդեն Հայաստանում հնչում էր ուկրաինական երգը, Դնիպրո համույթն է ստեղծվել, համ էլ թերթ ենք ստեղծել, էլի ուկրաիներեն լեզվով, էլի հետաքրքիրա, հիմա ես եմ դարը խմբագիր, ես արդեն 10 տարի է, որ ղեկավարում եմ համայնքը։ Տիկին Աննա, իսկ ազգային տոներին հիմնականում ինչ եք դնում սեղանին։ Ոյ, ուկրաինական խողանոցը շատ հարուստ է, շատ, ու շատ հայտնի է, ամբողջ աշխարհում։ Նամանավանդ սալը, դա
գիտեք, մենակ ուկրաինացիները կարողանում են այդ ձևի պատրաստել։ Համաձայն եմ։ Այո։ Եվ բորշը անպայման շատ համեղ ապուրա, բայց բորշը արդեն դարել է, գիտեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա ընդունեց որպես ուկրաինական ուտեստ, այո, դե իհարկե վարենիկ, շատ եմ սիրում նամանավանդ բալով, կարտոֆիլով, ամեն ձև կատնաշորով, շատ համով է, շատ համեղ է, Կիևյան կոտլետ, իհարկե, և իհարկե կարկանդակ, էլի նաչինք եք տարբեր, մսով, կահամբով, կարտոֆիլով, սնկով, ամեն ձև, շատ լայն ընտրություն կա։ Ես շատ ուրախ եմ ծանոթության համար և այսօրվա համար, իմ արմատները վերհիշելու համար, մեզ բարի ախորժակ և անցնենք բորշին։ Լուսինե, դուք ուկրաինական համայնքի Սևանի մասնաճյուղի ղեկավարն եք, հետաքրքիր է տոնական օրերը այնտեղ ինչպես եք նշում, թե տոն օրերին գալիս եք Երևան և միանում եք համայնքին այստեղ։ Մենք և այնտեղ ենք նշում և գալիս ենք միանում ենք և Երևանի համայնքի հետ, բայց հիմնականում ես Սևանում անցկացնում ենք, մենք համագործակցում ենք մեր Սևանի համայնքը Երևանի պետական մանկավարժական համալսարանի հետ և այս տարի մենք արել ենք Շևչենկոյի օրեր Սևանում 200 տասամյակներ, հիմա ավելի շատ ենք արդեն բացի Շևչենկոյի և կամպոզիտորների, օնակ Մալևիչ նույնպես մենք նշում ենք նկարիչների և երաժիշտների հետ մենք էլի բոլոր տոները, որը արմյանը հայ-ուկրաինական, որը կապ ունեն, մենք դա միշտ մի փոքրիկ տենց մեր համայնքի հետ և մեր Սևանի քաղաքապետարանի հետ, որպես իրենք են մասնակցում, դպրոցի երեխաներն են մասնակցում, երգում են, պարում են երեխաները, մենք միշտ բոլոր նշանավոր օրերը մենք անցկացնում ենք, կազմակերպում ենք, անում ենք։ Միշտ ինչքան գնում ենք տարբեր տեղեր, նենց լավ ուրախ անցնում։ Մի բանն է, որ շատ բոլորիս տխրացնում է այսօրվա պատերազմները։ Թող լինի խաղաղություն այս աշխարհում ու մեր երեխեքը վայելեն այս մեր կյանքը, լավ կյանքը։ Ацвито падає, хто в любові не знається, той горя не знає, хто в любові не знається, той горя не знає. Տրամաբանական շարունակությունը գիտեմ, որ բեմում է լինելու և դուք էլ պետք է ելույթ ունենաք, ինձ համար էլ հրաշալի առիթ կլինի ուկրաինական ազգային երաժշտություն վայելելու և ձեզ դահլիճից հետևելու, ձեզ լավ ելույթ եմ մաղթում։ Ես ուրախությամբ պետի նշեմ, որ երբ որ մեր Նիպրո համույթը երգում է, տարբեր բեմերում ենք երգել, տարբեր Հայաստանի քաղաքներում ենք երգել, և մեզ հայ հանդիսատեսը ընդունում է շատ ջերմ, շատ սրտանց։ Այդ ծափահարությունները, գիտեք ինչ, դա ոնց որ արտացոլում են հայ ժողովրդի սերը ուկրաինական ժողովրդի նկատմամբ և այդ հայ ուկրաինական բարեկամական ոճը, այդ արմատը, հասկանում եք, վաղուց կա, վաղուց։ Այստեղ ապրող ուկրաինացիները, բայց հայերը ինքան շատ են, ավելի շատ են ուկրաինայում ապրում և շատ-շատ են սիրում այդ հրաշալի երկիրը և հիմա դարժե պաշտպանում էլ են այդ երկիրը, հասկանում եք, ու մեր ելույթները հրաշալի են ընդունում։ Thank you.
Dnipro, Ուկրաինա, Ensemble Dnipro, Ukraine. Այսպիսի հետաքրքիր օր հատկապես ինձ համար։ Եզակի առիթ իմ ուկրաինական արմատներին առերեսվելու և ուկրաինացիների հետ կապ հաստատելու համար։ Համայնքի հետ իմ ընկերության սկիզբն արդեն դրված է, իսկ հետաքրքիր պատմությունների փնտրտուքը շարունակվում է։ Թե որ համայնքում կհանդիպենք հաջորդիվ, կիմանաք մեկ շաբաթից։ Բաց չթողնեք։